Տարեցե Շրջանի երաժշտական ամենաթեժ մենամարտը, հայաստանյան X-Factor. Մենք չունենք մրցակից, եթե անգերծ ասեմ, մեր կողքին է հանդիսատեսը, մեր կողքին են ծափարող մարդիկ, պոպուլիստ, դեմագոգ, մրցութային առաջին համերգ։ Չորս պրոդյուսեր։ Պոպուլիստներս, իսկ անուն կտակ։ Մի ոպը, տալիս եմ անուն։ Ամեն այդակրքիր կոնկուրենտենց համար Անդրեն է։ Անդրեի հետ ես անձամբ եմ մրցում, մեր երեխեքին մի խառնեք։ Այ հենց այս պայն զգացի դժվարություն այս պրոյեկտի։ Շատ դժվար է խոսել, երբ որ դու այդպես նստած ես, կարծես գահի։ Դես ես անգամ, երբ որ կանգնած եմ, մտքով այսպես նստած։ Ես կեզ ես երկը չէի տա։ Սա իմ կարծիքն է։ Չէի տա։ Չգիտի ինք այդ երկը, Գևոր ջան։ Որովհետև Մենամարտ երաժշտական լեզվով։ Երկու հազար 2011-2012 թվականների հիթեր։ Ինչու իրեն չէի կանցկացրել ձեր երեակի մեջ։ Ես ասեմ, որովհետև սկսվեց է շոուն, սկսվեց։ Պայքարը ցամաքային էր, մինչև Անդրեն Դեսանտ իջացրեց։ Մենք տղաներ ենք, մենք չունենք գեղեցիկ ոտքեր, որպեսզի ցույց տանք։ Այժմ առաջարկություն եմ անում, որպեսզի դառնամ ձեր պրոդյուսերը նախագծից հետո։ Օհո։ Հեռուստաշոուների նոր նշաձող։ Ամեն ինչ սկսվում է մեկ ներկային նոր կետից։ Դու կարող ես ոչինչ չանել, պարզապես երգել։ Ես քեզ հավատում եմ։ Հայաստանյան X-Factor, մրցութային առաջին համերգ, այսօր ժամը 19:30-ին։ Միշտ նայեք X-Factor, Շանթի եթերում։